Հարգելի հայրենակիցներ, մենք այսօր հավաքվել ենք այստեղ, որպեսզի բարձրաձայնենք այն խնդիրները, այն կյանքի սպառնող խնդիրները, որոնց առաջ կանգնած ենք։ Մեր 120,000 քույրերն ու եղբայրները այսօր շրջապակման մեջ են։ Խոսքս ուզում եմ սկսել այն բանից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ Արցախում բնակվող մեր հայ քույրերն ու եղբայրները շնորհակալ են Ռուսաստանին եւ ռուսական խաղաղապահ ուժերին, որ չնայած ադրբեջանական տերորիստական մոտեցումների փորձում են ապահովել որոշակի անվտանգություն եւ խաղաղություն։ Բայց մենք այստեղ ենք, որպեսզի խնդրենք, որ Ռուսաստանը քաղաքական որոշումներ կայացնի եւ քաղաքապահներին նաեւ հնարավորություն տա, որպեսզի նրանք քաղաքական քայլեր ձեռնարկեն ադրբեջանական ագրեսիայի եւ ադրբեջանական տերորիստական քայլերի խափանման համար, որովհետեւ այսօր մենք կանգնած ենք նոր ցեղասպանության առաջ, այսօր մենք անվտանգ չենք նաեւ Հայաստանում, այսօր մեր քույրերն ու եղբայրները շրջապակման մեջ են գտնվում եւ միակ միջանցքը, որը կապում է Հայաստանը եւ Արցախը, այսօր փակված է։ Իհարկե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ ընդհանուր արմամբ հայերը ուրախությամբ չեն ընդունել նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն փաստաթուղթը, բայց կապիտուլացիոն փաստաթղթի մեջ հստակ մի կետ չէր կատարվում, այն է ռազմագերիների վերադարձը, այսօր ավելացել է եւս մեկ կետ, այն է Լաջինի միջանցքի անխափան աշխատանքը եւ անարգել հնարավորությունը ներսի եւ մուտքի։ Ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ Ադրբեջանին այսօր պետք է ստիպել, որպեսզի նա չիրականացնի այս մարդասպան, այս ցեղասպան, այս տերորիստական քայլերը, եւ միայն միջազգային հանրության կոշտ արձագանքի միջոցով է հնարավոր Ադրբեջանին սանձել, որովհետեւ Ադրբեջանից ակնկալել այլ բան դա հեքիաթային է, հեքիաթի ժանրից է նման ակնկալիքները Ադրբեջանից, որովհետեւ Իլհամ Ալիևի հրետորաբանությունը պարզ է, նրանք այսօր ապացուցել են նաև Լաջինի միջանցքի փակումով այդ հրետորաբանությունը, որ բնապահպանների քողի տակ վերել են թուրք ադրբեջանական հատուկ ջոկատայինների գորշ գայլերի, որպիսի բնապահպանական ինչ-որ միջոցառումներ կատարեն։ Մենք խնդրում ենք, որպիսի խստորեն արձագանքեք, խստորեն դատապարտեք ադրբեջանի քայլերը։ Մենք Արցախի կողքին ենք, Արցախցու կողքին ենք, եւ Արցախը երբեք չի լինելու ադրբեջանի կազմում։ Արցախ! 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 Արցախ никогда не был и не будет частью независимого Азербайджана. Арцах! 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 Հարգելի այրենակիցներ,